Ճագար եղբայրը, նրա բարեկամներն ու թշնամիները։ Թե ինչպես արջ եղբայրը բռնեց գորտ եղբորը։ Աղվես եղբոր Կաղինը արջ եղբոր մտքից չէր գնում, բայց ինչ արած, գիտեր, որ ճագար եղբորը բռնել չէր կարող, չէ որ նա շատ ու շատ խելոք էր։ Արջ եղբայրն էլ որոշեց բռնել գորտ եղբորը։ Նա կարծում էր, թե գորտ եղբայրն էր, որ իրեն խաբեց ճագար եղբոր հետևից վազելիս։ Հազիվ մի շաբաթ էր անցել։ Արջ եղբայրը անտառից տուն էր վերադառնում։ Նա միշտ անտառ է գնում մեղր գտնելու, եւ ահա տուն վերադառնալիս նկատում է ջրափոսի ափին նստած գորտ եղբորը, որ խոր քնի մեջ է լինում ու ոչինչ չի լսում։ Արջ եղբայրը կամաց ցած է դնում կացինը, սողում է, մոտենում գորտ եղբորն ու թաթի մի հարվածով շպրտում նրան ջրափոսից շատ հեռու։ Հենց որ տեսնում է, գորտ եղբայրը չի կարող փախչել, նստում է դիմացը, խոսում։ Բարի օր, գորտ եղբայր, ինչպե՞ս ես։ Կինդ, երեխաներդ ինչպե՞ս են։ Հույս ունեմ լավ են, թե չէ այսօր դու ինձ հետ մի քիչ գործ ունես, չգիտեմ երբ կվերադառնաս տուն։ Գորտ եղբայրը ոչինչ չէր ասում։ Գլխի չէր ընկնում, թե բանն ինչումն է, ու չգիտեր ինչ ասեր։ Դու այն մարդն ես, շարունակեց արջ եղբայրը, որ խաբեց ինձ։ Դու ծիծաղեցիր ինձ վրա, գորտ եղբայր։ Հիմա էլ ես պետք է ծիծաղեմ քեզ վրա։ Գորտ եղբայրը վախեցավ ու ասաց. Ինչ եմ արել, արջ եղբայր։ Ինչպես եմ քեզ խաբել։ Արջ եղբայրը ծիծաղեց, ասաց. Օ ոչ, գորտ եղբայր, ինչպես կարելի է։ Դու այն մարդը չէիր, որ ջրից դուրս նայեց ու ասաց, թե ճագար եղբայրը հենց նոր այստեղով գնաց։ Ոչ, դու նա չես։ Դու այդ ժամանակ տանն էիր ընտանիքիդ մոտ, ինչպես չէ։ Դե գորտ եղբայր, չգիտեմ որտեղ էիր, բայց գիտեմ, թե հիմա որտեղ ես։ Մեկ էլ գիտեմ, որ սրանից դենը էլ ոչ մեկի չես խաբի։ Գորտ եղբայրը չգիտեր, թե արջ եղբայրն ինչ էր ուզում ասել, բայց հասկացավ, որ մի բան պետք է անել։ Արջ եղբայրն արդեն ատամներն էր կրճտացնում, շատ զայրացած էր երևում։ Գորտ եղբայրը ճչաց. Օ, խնդրում եմ, արջ եղբայր, այս անգամ ներիր, էլ չեմ անի։ Օ, խնդրում եմ, արջ եղբայր, այս անգամ ներիր, եւ ես անտառի ամենամեծ մեղվաբույնը ցույց կտամ քեզ։ Բայց արջ եղբայրն ականջ չէր դնում։ Ուզում էր սպանել խեղճ գորտ եղբորը ու մտածում էր ինչպես անի։ Լավ գիտեր, որ նրան խեղդել չէր կարող, կրակ էլ չուներ, որ վառեր։ Այսպես նա չգիտեր ինչ աներ։ Գորտ եղբայրը լացը կտրեց ու ասաց. Թե որ ուզում ես ինձ սպանել, արջ եղբայր, տար ինձ լճակի ծայրի մեծ սալահատակի վրա դիր։ Ուզում եմ վերջին անգամ տեսնեմ կնոջս ու երեխաներիս։ Հետո ինձ քո կացնով կարող ես ջնջխել։ Արջ եղբայրը համաձայնվեց։ Գորտ եղբոր հետևի ոտքերից բռնեց, գնաց։ Գորտ եղբորը դրեց մեծ քարի վրա։ Սա էլ այնպես ձևացրեց, իբր թե էս կողմ է նայում, ընտանիքին փնտրում։ Արջ եղբայրը ձեռքերին թքեց, կացինը վերցրեց, բարձրացրեց ու թրըխկ։ Բայց արջ եղբայրը կացինը դեռ չէր իջեցրել, երբ գորտ եղբայրը ցատկեց, մտավ լճակի մեջ։ Ու հեռվից ջրի միջից դուրս նայելով մի երգ երգեց։ Ահա այդ երգը. Մնաս բարով, արջ եղբայր։ Մնաս բարով, արջ եղբայր։ Ես արդեն տանն եմ, Մնաս բարով, արջ եղբայր։